Բարև բոլորին եւ ձեզ հետ է Տիգրան Խաչատրյանը եւ Աշոտ 1-2-3-ը։ Եվ այսօր մենք ձեզ ցույց ենք տալու տարբեր պրոդուկտներ, որոնք 100% ձեր թուրը կգան։ Մենք սկսելու ենք տարբեր պրոդուկտներից տարբեր գնային կատեգորիաների։ Սկսած ամենաէժանից, վերջացած ամենաթանկից։ Ինչից է, եկել սկսենք։ Եվ առաջին պրոդուկտն է ծամոն, կա այսպես, սա թանկն է։ Իսկ սա էժանը։ Եվ մենք հենց հիմա կփորձենք։ Սկսենք էժանից։ Պաշկի մեջ կա 6 հատ ծամոն, փորձենք։ Ձևի համար մինուս, սաղ ճմրտած բաներած։ Շատ ծիկ է։ Ահա որ։ Համով չէ։ Բան։ Հիմա կփորձենք թանկը։ Իսկ հաջորդ մեր ծամոնը դա թանկ գնային կատեգորիայի ծամոնն է, սա մենտոսի ծամոն է, պաշկեկով, մեջը 9 հատ, նոր մեջ 6 հատ էր։ Փորձենք։ Եվ մեր փորձելուց հետո մենք կգնահատենք 1-ից 10 բալանոց համակարգով։ Եվ էժանը եւ թանկը։ Ապրից։ Սովորական ծամոնի նման չէր։ Աբելսինի եւ մյատայի համի է։ Եվ գրած է, որ սառույց է։ Սովորական մյատնի ծամոնի նման է, քիչ։ Հա, համը փոխած թեթևակի։ Բայց վատը չէր։ Ասենք հաջորդ պրոդուկտին։ Եվ երկրորդ պրոդուկտն է մեր մոտ սուխարիկները, սպես կա տրիկորիչկի կա ու խրուստային։ Սա թանկ գնանոցն է, իսկ սա էժան։ Սկսենք էժանից։ Փորձի։ Համով էր։ Չորոտ է, քիչ։ Հա։ Վերջի այդ պոսլևկուսյան է համով։ Կալվածի համով էր։ Վատը չէր։ Հիմա թանկը։ Այստեղ մեր մոտ Կարալևսկի կրաբ է։ Տեսքից ավելի մեծ է թվում, տեսնեմ։ Որով է նաև մեզ խապած լինեն, կեսը լցրած լինեն։ Չէ, նորմալ է։ Ավրես։ Համով է։ Հա։ Կրաբի համը զգուռուն է։ Հա, փափուկ է սիկ, ավելի լավն է։ Չորձամբ հաղթեցիք, իսկ համով ավելի շատ դնիք։ Անցնենք մյուս պրոդուկտին։ Մեր հաջորդ պրոդուկտն է ջելեները։ Սա մեր գնային կատեգորիա Էժանն է, բայց սա թանկ է։ Տեսքից նայելուց թվում է, թե սա ավելի թանկ է, որովհետև շատ է երևում, մեր չափերը շատ է։ Կսկսենք էժանից։ Հա։ Սա լավ է։ Այստեղ կա 4 սահան բալի, կիտրոնի, խնձորի և աբելսինի։ Դրա մեծ արջուկ է, հոգր։ Հոտը լավն էր։ Շատ համով է։ Փափուկ։ Հարմադոս գնի շատ համեղ և լավ։ Իրաքնին հասնում է։ Հա, հազա ասնում է։ Անցնենք թանկին։ Այս թանկ ժիլեները Հարիբոյի բրենդի են։ Փորձենք։ Սանք թտուներից են։ Փորձենք։ Համը շատ լավն է, էլի։ Լավն է, շատ թտու են։ Չպոգում։ Բայց եկեին։
Թթվությունը 10-ից 7, իսկ համը 5։ Ինձ թվում է սրա համը ավելի շատ 5-ից ցածր, իսկ համը 7։ Թթվությունը։ Ցկությամբ էժանը ավելի լավ էր։ Հա։ Նաև աշոտ 1 2 3-ը ունի իր ալիքը, որը հենց հիմա դուք կտեսնեք ձեր էկրաններում։ Եվ անցնենք մյուս պրոդուկտին։ Եւ 4-րդ պրոդուկտը մեր մոտ պլիտկան է, կա փոքր, ալոնկեն եւ մեծ, Alpenkolbe, Max Fun։ Six սովորական շոկոլադը ինձ թվում է բոլորդ փորձած կլինի։ Իսկ սրա մեջ կա ժելե, պեչենի Եվ թե շոկոլադը։ Հա։ Ինչպես միշտ սկսենք փոքրից։ Հա։ Քանի պլիտկա 3 մասի է բաժանված։ Մեկը ինձ։ Լավ է կտկտում։ Հենց շոկոլադի ժամը ուժեղ զգացվում է։ Ինձ թվում է բոլորը փորձած կլինեք եւ գիտեք համը։ Հա։ Անցնենք թանգանոց պրոդուկտին։ Պես է բացվում։ Ահա զգացվում է։ Հա, նայեք ձևին, հետևը տարբեր ձև։ Պուդինգները Հա, կլեսել։ Փորձենք չարդել։ Քանի քսպես կիսանք ուտենք։ Մեջը ճուտիկ բաներ կան։ Համեղ է։ Հա։ Ինձ թվում է սա ամենահամեղ բաներից մեկն է։ Կոնֆետներից։ Հա։ Եվ ժելեն էլ է մեջի, շատ համեղ։ Հա, ջելեի համը զգացվում է։ Անցնենք մյուս պրոդուկտին։ Մեր 5-րդ եւ վերջին պրոդուկտը դա չիփսերն են։ Մեր մոտ կա թանկանոց Pringles եւ էժանոց Doritos։ Հա։ Ինչպես միշտ սկսենք էժանից։ Ասեմ, որ վերեն գրած է, որ նա պետք է կձու լինի, հիմա կստուգ է։ Վերդեր, մերսի։ Այսպես փոքր բաների են, աննայք։ Փորձենք, տեսնենք։ Կձվություն ունի, ակին ունի։ սկզբում չի զգացվում, բայց հետո Հետո կամաց ուժեղանում են։ Սովորական Doritos-ի համ ունի, պրոստը ավելի փոքր կդորներով։ անցնենք թանկանոցին։ Կզվությունը պես վերջում ուժեղացավ։ Հա։ Իսկ մեր թանկանոց ուտելիք չիփսը դա Pringles-ն է, սմետանի եւ սոխի համով։ Հա։ Բաց։ Եվ առնում ենք հոդը։ Մոխվեսի օտի սեգավարից։ Սովորական Pringles-ի ձևով է, ինձ թվում է բոլոր դե փոքր ժամանակ փորձել եք կամ հիմա էլ եք փորձել։ Տեսոշ չիփս սիրող եմ, սա շատ համով է։ Չիփսերի համը հետաքրքիր կուկա։ Նաև մեր սիրելի համն է, Հա։ Սմետանայի զիլենը ամենահամով համերից մեկն է, որ մեզ համար։ հա։ Կարող է ձեզ համար ուրիշն է ավելի լավ։ Եվ մենք ինչպես խոստացել էինք, մենք ձեզ կասենք, թե քանի բալով ենք մենք 1-ից 10 բալանոց ուտելիքները տանում, քան որ երբ տեղ եմ։ Իմ մոտ առաջինը ծամոններն էին։ Այսպես ծամոններն էին առաջինը։ Ես դրանց կտնեմ մոտ 3 բալ։ Իմ թուրը շատ չգան, ես 2։ Անցնենք հաջորդ ծամոններին, դա մոտ մենտոսներն թանկանոցներ։ Դրանց համը ավելի հետաքրքիր էր եւ իմ թուրը եկավ։ Ես դրանց կտնեմ 7 բալ։ Ես է 7, որովհետև էլի միակներ, բայց շատ չէ։ Չափի մեջ։
Մյուսը մեր մոտ սուխարիգներն էին, տրիկորիչկեն ու խրուստայմը եւ Սոնց ես կտնեի 10 համի համար, բայց քանի որ նրանք ավելի չոր են, ես կտնեմ 8։ Ես կտնեմ 7, քանի որ շատ չոր են, համի համար նորմալ են։ Իսկ այս սուխարիգները ես կտնեի մոտ 6, քանի որ նրա համը, ես քանի որ այս կրաբերին չեմ սիրում, դրա համար էլ բալը իջեցրի։ Ես կտնեմ 8, քանի որ շատ համեղեր, 8, քանի որ կարող է ավելի շատ բալանոց բաներ կար, ուտելիքներ։ Հաջորդ ուտելիքը մեր մոտ ժիլեներն էին։ Այս թանգանոցները ես իմ դուրը երկան թփվության պատճառով ես նրանց կտնեմ մոտ 8 երևի։ Իսկ ես 7, քանի որ շատ դու էր։ Իսկ սրանց ես կտնեմ 9, քանի որ շատ հապուկ էին եւ համեղ։ Եվ չափերն է համեմատած այս թանգանոցի հետ, ահա գնում։ Ես սրանց կհամաձայնեմ Վիկոյի հետ եւ կտնեմ 9, շատ լավ չիլեներ էին։ Մյուսը մեր մոտ շոկոլադներ, սա մեր Alpengold-ի շոկոլադներն էին, թանգանոց եւ այսպիսի Ալյոնկայի էժանոց պլիկնիկը։ Ես այսօր շոկոլադի համար կտնեմ 8 տպալ, քանի որ շոկոլադի համը շատ ուժեղ է եւ լավ է։ Ես կտնեմ 8 էլի, քանի որ համեժան է, համե շատ համեղ եւ լուբայի մարդ կարող է գնել եւ փորձել։ Հաջորդը մեր մոտ այս Alpengold-ն է, ես իմ դուր եկավ, նա էմոջիների նման ճգճտում էր, ժիլեների նման համեղ էր, շոկոլադին էլ Alpengold-ի նման է հենց համը։ Ես նրանց կտնեմ երևի 9 տաժը, 10, 9.5։ Ես նրանց կտնեմ 9, քանի որ շատ համեղ էր ժելեները պեճենին եւ ճճտում էր։ Մեր հաջորդ պրոդուկտը դա չիփսերն էին, դա այս Pringlesներն էին եւ այս Doritos-ը կձու էին։ Ես նրանց կգնահատեմ 8, քանի որ ինչպես նշված էր կձու էր, բայց այդ կանե չէ։ Բայց համը լավն էր։ Այս Pringles ես այս Doritos-ներին կտնեմ էլի 8։ Ես այս Pringles-ներին կտնեմ 10, քանի որ շատ համեղ էր եւ իմ թուրը շատ եկավ։ Խրթխրտաներ էր։ Այս չիփսերը իմ թուրը եկավ, բայց համեմատած քնին թանկ են։ Դրա համար էլ ես մեր բալ իջեցնում եմ եւ դնում եմ 9։ Եվ բոլորին հաջողություն։